ուշադրությանը ցանկանում եմ ներկայացնել փոքր տեղեկություն աուդիոմետրիայի վերաբերյալ։ Ինչ է իրենից ներկայացնում, ինչպիսի պայմաններում է ճիշտ կատարել աուդիոմետրիան և որոնք են ցուցումները։ Աուդիոմետրիան իրենից ներկայացնում է լսողության հետազոտության սուբյեկտիվ հետազոտում, ինչու սուբյեկտիվ, քանի որ պատասխանը կախված է պացիենտի պատասխանից։ Այդ իսկ պատճառով կատարում ենք հետազոտությունը հատուկ ձայնամեկուսացված սենյակում։ Ձայնամեկուսացված սենյակի նպատակը այն է, որ կողմնակի ձայները պացիենտին չխանգարեն կողմնորոշվելու և մենք կարողանանք ճիշտ պատասխան ստանալ աուդիոմետրիկ տվյալներում։ Հետազոտությունը տևում է 10-15 րոպե, պացիենտի մոտ որևիցե ցավային կամ տհաճ զգացումներ չի դիտվում, ընդհանրապես իրենից պահանջվում է կենտրոնացում, որպեսզի ստանանք ճիշտ տվյալներ։ Աուդիոմետրիկ հետազոտությունը կատարվում է պարտադիր ականջների զննումից հետո, որպեսզի ախտորոշումը ճիշտ ստացվի։ Աուդիոմետրիկ այդ տվյալները գրանցում ենք հատուկ աուդիոգրամաների վրա և հաշվում ենք լսողության միջին կորուստը։ Աուդիոմետրան կատարում ենք բոլոր այն դեպքերում, երբ պացիենտները գանգատվում են լսողության իջեցումից, ականջներում փակվածության զգացումից և աղմուկի գանգատի դեպքում։ Եվ վերջում մեկ խորհուրդ, եթե ունեք լսողության իջեցում կամ ականջներում աղմուկ, պարտադիր շտապ դիմեք մասնագետին հետագա բարդություններից խուսափելու նպատակով։